Դեռ երկու օր առաջ, որպես կորոնավիրուսային հիվանդության թեթև դեպք տնային բուժման ցուցում ունեցող Ինեսա Պետրոսյանի մոտ 3 հայտնաբերվել է երկկողմանի թոքաբոր։ Նա նույն ախտորոշումն ունեցող դստեր հետ արդեն Արտաշատի բժշկական կենտրոնում է։ Ազատության հետ զրույցում փաստաբան Պետրոսյանը հորդորեց առողջապահության նախարարին վերանայել վիրուսը թեթև կամ առանց ախտանիշների տանող հիվանդներին տանը թողնելու որոշումը։ Ասում է, հիվանդությունը շատ արագ է զարգանում և տանը գտնվող պացիենտների դեպքում դժվար է ժամանակին ախտորոշել վատթարացումը։ Եթե նույնիսկ զանգահարում և հիվանդին ասում են, որ ձեզ մոտ դրական է եղել, պետք է առնվազն հիվանդին տեղափոխեն բուժ հաստատություն և այդ առաջնային հետազոտությունները, թե լաբորատոր, թե ռենտգեն, անպայման կատարվի։ Հիվանդությունը իրականում այնպես գաղտնի ընթացք ունի, որ նույնիսկ կատե հետազոտությունը, որը իմեր երկուսի պարագայում եղել էր լրիվ մաքուր, փաստորեն ինքը պարզեց, որ շատ արագ իր գործը կատարում է այդ հարակը և ախտահարում է թոքերը։ Հիվանդությունը ինքը կարող է միանգամից կայծակնային ընթացք ստանա, ոչ բարենպաստ հիվանդի համար, և կարող են պահը կորցնել։ Ես գտնում եմ, որ մի նախարարը պետք է հաստատ վերանայի իր որոշումը։ Ինեսա Պետրոսյանը վարակի հաստատումից հետո առանձնացել է իր սենյակում, որն անգամ առանձին սանհանգություն ի շփումը տան անդամների հետ նվազագույնի է հասցրել և պահել է հակահամաճարակային կանոնները։ Միևնույն է, դստեր և արդեն նաև ամուսնու մոտ թեստը դրական է եղել, մյուս երեխաները ևս ախտանիշներ ունեն։ Որ ասում են տանը մեկուսացեք, ամբողջ ընտանիքը հիմա երեխաներին էլ են թեստավորել, որտեղ ջերմում են, ամբողջ ընտանիքը վատ վիճակի մեջ է հայտնվում։ Բնականաբար ինչ որ մեկը ինձ ասենք սնունդ ահա բերել, տարել և այլը, լրիվ մեկուսանալը տանը չնարավոր չի և ի վերջո այդ օդը շնչում ես, հա։ Մուրացյան համալսարանական հիվանդանոցի մանկաբուժության թիվ 2 կլինիկայի ղեկավար մանկաբույժ Մարի Դարակչյանը, սակայն կարծում է, որ կորոնավիրուսով հիվանդ, բայց ախտանշաններ չունեցող պացիենտների բուժումը տանը կազմակերպելու առողջապահության նախարարության որոշումը անխուսափելի էր։ Դարակչյանը կարևորում է որոշմանը հաջորդած ռիսկերի ճիշտ կառավարումը։ Թույլ չեն տալիս երկրի ռեսուրսները այդ բոլոր հիվանդներին պահել հիվանդանոցներում և այս դեպքում արդեն իմաստ էլ չկա, մտել ենք մեկ այլ փուլ, որտեղ բուժում պետք է իրականացվի այն հիվանդներին, որոնք դրա կարիքը ունեն։ Բուժումը տանը կազմակերպելու ժամանակ առողջապահության առաջնային պահպանման օղակը պոլիկլինիկաներն են, որի բուժաշխատողները պետք է կատարեն ռիսկի գնահատում, պացիենտին տրամադրեն խորհրդատվություն, հեռախոսազանգերի կամ այցելությունների միջոցով գնահատեն պացիենտի և խնամողի հետագա առողջական վիճակը և անհրաժեշտության դեպքում ուղեգրեն ախտորոշիչ հետազոտությունների։ Ըստ բժիշկ Դարակչյանի, այստեղ շատ կարևոր է պոլիկլինիկաների աշխատակիցների համար համապատասխան պայմանների ապահովումը։ Ես ինքս մի փոքր դժվար եմ պատկերացնում, օրինակ մի պոլիկլինիկ տեղամասային բժշկին, որը օրական պետք է կատարի, ասենք թե իր տեղամասում 10 նմանատիպ այց, որտեղ պիտի փոխվի այդ բժշկը, ուր պետք է դնի այդ շորերով, պիտի տա այդ քանակությամբ արտահասուսներան։ Բժիշկը նկատում է, Հայաստանում մեծ թիվ են կազմում բազմանդամ ընտանիքները, որտեղ մի քանի սերնդի ներկայացուցիչներ կան, և այս դեպքում առավել կարևոր է կանոնների իմացությունն ու պահպանումը։ Այդ հիվանդ մարդը ինքը պետք է գիտակցի, որ ինքը պետք է մնա առանձին սենյակում, եթե դրա հնարավորությունը կա, օգտվի առանձին սպասքից, օգտվի սանհանգուցից, օգտվի վերջինը, իրենից հետո մաքրի այդ ամբողջ մակերեսներն ու տարածքները, իսկ այն մարդիկ, ովքեր պիտի խնամեն, ունենան համապատասխան արտահագուստ, դա կարելի լինի ուղղակի սովորական տնային որից է հագուստ, որը կարելի է հագնել նրանց տանձկեսների վրայից, այնուհետև հիվանդի սենյակից դուրս գալուց հետո դա լվանալ լվացքի մեքենայով բարձր ջերմաստիճաններում 60 աստիճանում, կամ օգտագործել տարբեր ավտոհանիչ նյութեր այդ վերնահագուստը ավտանելու համար, նաև օգտագործել դիմակ տվյալ սենյակ մտնելուց առաջ և դուրս գալուց հետո դիմակը հանել անմիջապես այդ ականջի պոչիկների հատվածից, և ամենակարևորը, եթե վիճակը հիվանդի ծանրանում է, կապվել տեղամասային ընտանեկան բժշկի կամ թերապևտի հետ, և եթե այնպես ոչ աշխատանքային ժամ է, ապա զանգալ շտաբ օգնություն։ Եթե մինչև հիմա չգիտեք, խորհուրդ է տալիս, նախապես ճշտեք, որ պոլիկլինիկայում եք հաշվառված և ով է ձեր տեղամասային բժիշկը, և կապ պահեք նրա հետ։ Տանը բուժվող վարակակիրներին հորդորում է ինքնուրույն որևէ հետազոտության գնալուց առաջ նախապես տվյալ անձնակազմին զգուշացնել այդ մասին, որպեսզի հաստատությունում պատշաճ պատրաստվեն։ Բացի այդ, կան մի քանի պարզ կանոններ, որոնք հարկ է իմանալ բուժումը տանը կազմակերպելու համար։
լիտր առատ հեղուկներ ըստ քաշի մինչև 2-2.5 լիտր կարելի օրվա մեջ տարատեսակ հեղուկներ ընդունել։ Ձյուրամարս սնունդ, որպեսզի հանկարծակի կողքից չմիանան որևիցե մարսողության հետ կապված խնդիրներ, եւ ինչքան հնարավոր է շատ անկողնային ռեժիմ, ամեն դեպքում դա որևիցե տեղ գրված չէ, բայց պարկած վիճակում ամեն դեպքում օրգանիզմը ավելի այսպես քիչ էներգիա է ծախսում այլ խնդիրներ լուծելու եւ ավելի լավ է պայքարում ցանկացած հիվանդության դեմ։ Տանը ինքնուրույն որևիցե հակաբիոտիկներ պետք չի օգտագործել, որևիցե ինտերնետից կարդացված դեղորայք պետք չի օգտագործել։